Gasparyan, Marina Soghomonyan, Georgi Israelyan, շուտով նա կմի անամես ավելի ակտիվ Կարեն Քոչարյան, Մուրադ Մանուկյան, Լուսինե Հայրապետյան ու Արշակ Սահակյան. El penultimo, ինչը նշանակում է? Նախավերջին. Նախավերջինը. Այսօր արգենտիներենը դվացվել է իսպանական. Հաղորդման հովանավորներն են Կահույքի աշխարհ խանութ սրահների ցանցը, Armenia Wine գինու գործարանը։ Կահույքի աշխարհ խանութ սրահներում ներկայացված է եվրոպական